Գազարը ինչպես է սպանում քաղցկեղի բջիջները։ Քաղցը եւ խրթխրթան գազարը կազմում է սննդակարգի կարևոր բաղկացուցիչ մասը։ Բացի հյութի համից այն պարունակում է բետակարոտին եւ այլ օգտակար բաղադրիչներ, ինչպես օրինակ Ա վիտամին, հանքանյութեր եւ հակաօքսիդանտներ։ Գազարը առաջարկում է մի շարք առողջարար հատկություններ, հատկապես աչքերի, մաշկի, մարսողական համակարգի եւ ատամների համար։ Գազարը հաճախ ընդգրկում են հյութային թերապիայի մեջ որոշակի հիվանդությունների բուժման համար։ Գազարը ի սկզբանե աճեցվել է բուժական նպատակով։ Այս բանջարեղենը կարելի ուտել հում կամ պատրաստված։ Այն ծառայում է որպես ճարպի փոխարինիչ եւ խտացնող միջոց ապուրներում։ Գազարի ապուրի տաք բաժակը սնուցում է ձմռանը։ Այս խրթխրթան բանջարեղենը շատ կալորիա եւ ընդհանրապես ճարպ չի պարունակում, սակայն այն կարող է լրացնել Ա վիտամինի եւ հակաօքսիդանտների անհրաժեշտ չափաբաժինը։ Ձեզ եմ ուզում ներկայացնել գազարի ամենակարևոր հատկանիշների մասին։ Գազարը շատ օգտակար է աչքերի համար։ Շնորի մեծ քանակությամբ բետակարոտինի, որը լիարդում վերածվում է Ա վիտամինի։ Այս վիտամինը ցանցաթաղանթում վերածվում է ռոդոսպին կարմիր պիգմենտի, որն անհրաժեշտ է գիշերը տեսնելու համար։ Բետակարոտինը բարելավում է գիշերային տեսողությունն ու պաշտպանում է աչքերի խնդիրներից՝ գլաուկոմա, մակուլար խնդիրներ և կատարակտ։ Գազարը պարունակում է տարբեր հակաօքսիդանտներ և պոլիացետին, որը պաշտպանում է սիրտը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ կարոտոնոիդների օգտագործումը նվազեցնում է սրտի հիվանդությունների հնարավորությունը։ Բացի բետա-կարոտինի հարուստ պաշարից, գազարը նաև պարունակում է ալֆա-կարոտին և լյուտեին։ Գազարի կանոնավոր օգտագործումը պաշտպանում է սիրտը օքսիդատիվ վնասից, խոլեստերինի մակարդակի բարձրացումից, քանի որ այն պարունակում է լուծվող մանրաթելեր, որոնք արգելվում են դառը թթուները։ Հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ գազարի օգտագործումը կրճատում է թոքի, կրծքի և հաստաղիքի քաղցկեղի հավանականությունը։ Սա այն պատճառով, որ գազարը հարուստ է պոլիացետիկ հակաօքսիդանտ ֆալկարինով, որը պայքարում է քաղցկեղացին բջիջների դեմ։ Նույն ձևով գազարը ունի նաև քաղցկեղացին բջիջների աճը կանխարգելող հատկություն և նպաստում է մարսողական համակարգի առողջացմանը։ Գազարը պարունակում է մի շարք սնուցող նյութեր և հակաօքսիդանտներ, Ց վիտամին, որոնք խթանում են իմունային համակարգը։ Հենց սա է անհրաժեշտ քաղցկեղ առաջացնող բջիջներին սպանելու համար։ Գազարի կանոնավոր օգտագործումը ապահովում է ընդհանուր մարմնի պաշտպանություն։ Գազարը օգտակար է ատամների և բերանի խորոչի համար։ Այն հեռացնում է ատամի մածուկից կամ սննդից մնացած հետքերը։ Գազարը խթանում է թքի արտադրությունը, որ ինքնին ալկալային հիմք ունի և կարգավորում է թթուների առաջացումն ու կանխարգելում խորոչների առաջացնող բակտերիաների տարածումը։ Գազարում պարունակվող հանքանյութերը կանխում են ատամների քայքայումը։ Ինչպես նշեցինք, գազարը պարունակում է առատ վիտամինա, որը օգնում է լիարդին հեռացնել օրգանիզմից տոքսինները։ Այն կրճատում է լիարդում ճարպի կուտակումները, լուծելի մանրաթելերը, մաքրում են հաստաղիքը։ Բետակարոտինի պարունակությունը գործում է որպես հակաօքսիդանտ և կանխում է բջիջների վնասը, կարգավորելով մետաբոլիզմը։ Այսպիսով այն ունենում է հակատարիքային էֆեկտ։ Գազարի հյութը շատ օգտակար է կանանց համար։ Ֆիտոէստրոգենը մեղմացնում է ցավերը և կարգավորում է արյան հոսքը։ Այն նաև օգտակար է կանանց հետ դաշտանային տարիքում։ Գազարը հատկապես օգտակար է հղիության ընթացքում, քանի որ այն օգնում է պտղի զարգացմանը և կրճատում ինֆեկցիաների և թեր զարգացման հավանականությունը։ Գազարի կանոնավոր օգտագործումը նպաստում է կաթն արտադրությանը և բարելավում կաթի որակը։ Հարվարդի համալսարանի կատարած հետազոտության արդյունքում պարզվել է, որ շաբաթական 6 գազար օգտագործող մարդկանց մոտ կաթված ստանալու հավանականությունը ավելի փոքր է, քանի ամսական 1 գազար օգտագործողներինը։ Մեզանից քչերը գիտեն, որ գազարը պարունակում է կալցիում, ինչը կենսական նշանակություն ունի երեխաների և կանանց ոսկորների աճի և զարգացման գործում։
Գազարը մանրաթելի լավ աղբյուր է, որը կարգավորում է մարսողությունը։ Այն օգտակար է փոր կապության և թթվայնության համար։ Մանրաթելերը նպաստում են նաև քաշի նվազեցմանը, խուսափելով արյան մեջ շաքարի տատանումները։ Իր վառ նարնջագույն գույնը արդեն իսկ խոսում է այն մասին, որ այս արմատապտուղը հարուստ է վիտամինայով։ Բանջարեղենների շարքում այն բետա-կարոտինի պարունակությամբ առաջինն է համարվում, սակայն հարկավոր է հաշվի առնել, որ օրգանիզմին բետա-կարոտինը յուրացնելու համար հարկավոր է ճարպեր։ Այդ պատճառով հարկավոր է աղցանները համեմել յուղով, թթվասերով կամ բուսական յուղով, սակայն արգանակների համար նման հավելումներ անհրաժեշտ չեն, քանի որ արգանակում յուղը արդեն առկա է։ Սխալ է այն կարծիքը, որ ջերմային մշակման դեպքում գազարը կորցնում է վիտամինայի որոշակի քանակություն, գազարը շոգե խաշելու կամ եփելու դեպքում բետա-կարոտինը ավելանում է։ Բացի բետա-կարոտինից գազարը պարունակում է նաև մեծ քանակությամբ B խմբի վիտամիններ, ինչպես նաև E ու ասկորբինաթթու։ Հում գազարը պարունակում է մեծ թվով բջիջանյութ, որը նվազեցնում է արյան մեջ վնասակար խոլեստերինի մակարդակը, ինչը նշանակում է, որ պաշտպանում է անոթները խոլեստերինային կուտակումից։ Պարզվում է, գազարը կարող է օգնել կանանց պաշտպանվել կրծքի քաղցկեղից։ Գերմանացի գիտնականները պարզել են, որ այն կանանց մոտ, ովքեր տառապում են վիտամին A-ի դեֆիցիտով, կրծքագեղձերի քաղցկեղի առաջացման ռիսկը 40-60% ավելի բարձր է։ Գազարը օգնում է բոլոր այն տղամարդկանց, ովքեր ցանկանում են երեխա ունենալ։ Շնորհիվ առատ վիտամինների գազարը բարձրացնում է տղամարդու պտղաբերությունը։ Հարվարդի համալսարանի գիտնականները հաշվել են, որ գազարի կանոնավոր օգտագործումը նվազեցնում է անոմալ զարգացած սպերմատոզոիդների քանակությունը 10% և 7% բարձրացնում է նրանց շարժունակությունը։ Հում գազարը բնական ատամի խոզանակ է համարվում, այն օգնում է ատամները մաքրել ատամնափառից ու կանխում է կարիեսի առաջացումը։ Գազարը պարունակում է հատուկ նյութ, որը հայտնի է լյուտեոին անվանվամբ, որը պաշտպանում է ուղեղի աշխատանքն ու կանխում է տարիքի հետ կապված հիշողության խնդիրների առաջացումը։ Շաքարային դիաբետով, ավելորդ քաշով ու ճարպակալումով տառապողներին խորուրդ չի տրվում օգտագործել խաշած կամ տապակած գազար, քանի որ ջերմային մշակման դեպքում գազարի գլիկեմիկ ինդեքսը բարձրանում է։ Այսպիսով, իմ սիրելիներս, դուք հասկացաք, որ նպաստում է գազարի իմունիտետի ամրապնդմանը մրսածության հետևանքով առաջացող հիվանդությունների կանխարգելման հրաշալի միջոց է։ Օգտակար է սրտանոթային համակարգի համար, լավացնում է արյան բաղադրությունը, նվազեցնում է սրտի բազմաթիվ հիվանդությունների առաջացման հավանականությունը, օգնում է հաղթահարել շնչառական օրգանների հիվանդությունները, օժտված է հակաբորբոքային և խորխաբեր ազդեցությամբ, օգտակար է բազմաթիվ հիվանդությունների կանխարգելման առումով։ Բարենպաստ ազդեցություն է թողնում ստամոք սաղիքային տրակտի աշխատանքի վրա, լավացնում է աղիների գալարակցկանքը, նպաստում է օրգանիզմից խարանների և թունավոր նյութերի դուրսբերմանը, օժտված է միզամուղ և լեղամուղ ազդեցությամբ, օգնում է հաղթահարել միզակարային և լեղակարային հիվանդությունները, խորհուրդ է տրվում ուտել երիկամների և լիարդի հիվանդությունների դեպքում, նվազեցնում է հակաբիոտիկների թունավոր ազդեցությունը, խորհուրդ է տրվում ուտել կամ խմել թարմ հյութը օնկոլոգիական հիվանդությունների դեպքում։ Նպաստավոր ազդեցություն է ունենում նաև նյարդային համակարգի աշխատանքի վրա, օգնում է հաղթահարել հոգնածությունը, լավացնում է ախորժակը, խորհուրդ է տրվում հղի և կրծքող կերակրող կանանց, շատ օգտակար է երեխաների համար, լավագույն ընկերն է ավելորդ քաշից ազատվելու պայքարում, շարունակաբար ուտելու դեպքում բարելավում է մաշկի վիճակը, ամրացնում է եղունգներն ու մազերը, երիտասարդացնում է օրգանիզմը։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։